Ազգային պարկեր, բնության հուշարձաններ, արգելավայրեր ու արգելոցներ, բնության հատուկ պահպանվող տարածքներին կավելանա ևս մեկը, համայնքային պաշտպանվող լանդշաֆտ տեսակը, դրանք հիմնականում կտնորինեն համայնքները։ Հնարավորություն կընձեռի համայնքներին իրենց տարածքներում կազմակերպելու փոքր բնության հատուկ պահպանվող տարածքներ, իրականացնել դրանց պահպանումը համայնքի շրջանակներում, կազմակերպել էկոզբոսաշրջության էկոտուրիզմի աշխատանքներ։ Համայնքային պահպանվող լանդշաֆտները նաև անհրաժեշտ են բնության պահպանվող մեկ տարածքից այլ տարածք կենդանիների տեղաշարժի համար, որպես լանդշաֆտի հաջողված փորձ մասնագետներն առանձնացնում են Վայոց ձորի մարզում գործող արփա լանդշաֆտը։ Հայաստանում տարեստարի կենդանական աշխարհը բազմազան է դառնում, այդ մասին են վկայում նաև այս տարվա ֆոտոբռնիչ սարքերի կադրերը, որոնք պահպանվող տարածքներում վերջին շրջանում ավելի հաճախ են նկարահանում եվրոպական այծյամների, վայրի խոզերի, ընձառյուծների, առանձնյակների։ Այս կենդանատեսակների հայտնվելն արդեն վկայում է, որ Հայաստանը ոչ միայն կենդանիների տեղաշարժի խաչմերուկ է, այլև հայկական բնաշխարհը գրավիչ է դարձել վայրի կենդանիների համար։ Ընձառյուծը համարվում է էկոհամակարգերի կապերի վերին գագաթը, այսինքն այսպես ասեմ սնման շղթայի գագաթը, եւ գագաթում գտնվող կենդանին արդեն վկայում է իրենից ներքև գտնվող տեսակների առկայության մասին։ Հետևաբար մենք կարող ենք փաստել, որ եթե ընձառյուծը հայտնվել է խոսրովի արգելոցում, մշտական այսպես տևական ժամանակ այդպես բնակվում է տարածքում եւ չի լքում տարածքը, հետևաբար առկա է նրա սննդի միջավայրը։ Ընձառյուծը հայտնվել նաեւ Տավուշում, ըստ մասնագետների վերջին 50 տարում առաջին անգամ։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։